մեծ։ Այսօր մենք 6-ից դասարանի սովորողներ ենք։ Այսօր մենք Նորան, Անին, Թիլան, Արտենի Ջանիկյանը, Սաթելիկը եւ Շուշանը։ Այսօր մենք այս անձրևոտ եղանակին կարտասանենք աշնան մասին բանաստեղծություններ։ Դե գնացինք։ Վահան Տերյանը աշուն բանաստեղծություն։ Դաշտը եկի դեղին հական, ծառը ծաղիկ մերկացան, թրջունները երամ երամ մեր աշխարից հեռացան։ Օդը մռայլ, ցուրտը տխուր, բարեկան ձև է մաղում, մեկն է պատել դաշտը բոլոր էն մարդչկա դաշտերում։ Չալագրավը ծառի վրից, աշնը ձմռան երկն է կրկրում, մարդ անասուն տունը բնից, աշնան մասին ձերքերին են սպասում։ Ես այսօր ձեր համար կարտասանեմ Վահան Տերյանի շշուկ ու շորշուն բանաստեղծությանը։ Աշնան մշուշում, շշուկ ու շորշյուն, բարդիներն են բաց պատուհանից տակ, դու ես որ դարձյալ թախծով հիշում, կանչում ես նորից, կարոտով հստակ, ամտես ու հուշիկ ու իմ շուրջը շրջում, և շշնջում ես և անուշ շրշում, բայց ար տրտմությամբ ինձ ես աննրջում, ու գախնի սիրով սիրում ու հիշում, ամպերը ճերմակ երամով անցան, թրջունների պես, լուսեղ են երաս, դու ես որ դարձյալ ժպտացիր անձայն, քո հեռ ու հեռվից, անհայտ ու անհաս։ Ջրերն են անվերջ մի գում հեկեկում, իմ սիրտն է լալիս կարոտով անթում, թվում է որ դու տխրությամ անքուն, ինձ ես որոնում աղոտ աշխարում, և ժպտում ես ինձ ակնարկում քնքուր, ու գախնի սիրով սիրում ու հիշում, և շշնջում ես, և շրշում անտես ու հուշիկ իմ շուրջը շրջում։ Տեսնեմ Եղիշե Չարանցի և մի առավոտ մշուշերում եք բանաստեղծությունը։ Եվ մի առավոտ մշուշերում եք, մոռացել էի ու չէի հիշում, երբ եկար հանկարծ տխուր հուսաբեկ, հովվի պես անցար անունը աշուն, անցնում էիր դու անմարդ պուրակում և ընկնում էիր քողոտների տակ, տերևներ թերթեր ծերին ոսկերում, մոռացած մի գում որպես հիշատակ, լուր ընկնում էիր տերևնի, զոր ընկնում էին տերևները վար, ու ծածկում էին ճանապարհը քեզ, ու ցուրտ պուրակում մենակ հոգեվար մեռնում էր հոգիս ու լուր էի ես։ Այս կարտասանեմ Վահան Տերյանի աշնան առավոտ երգը բանաստեղծությունը։ Այնպես անդույս է այսօր առավոտը սուշացել, սիրտը սիվանդու անձոր անդուսության պետքսել, մութ է հոգը թողնաբել, աղզոգի և անհուր, դրաշքով դու այսօր երգը տաղոտ պետ ասելու, հողմ ու անձև շարնակ իմ լուսամուտ են դետում, մի թող լինեց միայնակ, ասահման այս Կարտասանը Վահան Տերյան ոսկեանդերց եկավ բանաստեղծությունը, ոսկեանդերց եկավ եւ մի գասկով տխուրա չի ասում, սիրած ասում, տերևների դանդաղ թափող ոսկով, մետաքսներով քնքշաշրջում, նայվածներով խորին եկարներով, եկար կրկին կերող խորհրդավոր, եկար հուշի կանչար ավաղներով, օրորներով ամեն օրոր, քո արևին հատնող և քո երկին երկին, և շրշունիդ փափուկ և բումիդ ողջուն, օ հարազատ, սիրած եկար կրկին, իմ քնքշակին աշուն։ Այսօր ձեզ համար կկարդամ Վահան Տերյանի աշնան երգը, սկսեն։ Ցրտահար հողմավար, դողացի մեղմավար, տերևները դեղին պատեցին ու ուղին, ճաճաշները թոշնան, կանաչները աշնան, փոհերը մոլան, ցրտահար հողմավար, կրակները անցան, ցուրտ ու մեկ է միայն, անուժները երկնացին, գնացին, գնացին։ Մենք երգենք Սարեն Կուգասը Կոմիտասի վրա։ Սկսենք։ Սարեն Կուգասը իրանք են ես մեջ կա։